Այսօր մեր հյուրն է սցենարիստ եւ ռեժիսոր Գոռ Կիրակոսյանը։ Ձեր վերջին ֆիլմը Սևազգեստ կանայքներ, հիմա ինչի վրա եք աշխատում։ Օ, հիմա մի քանի տարբեր ֆիլմերի վրա եմ աշխատում։ Ընտանեկան ամանորյա ֆիլմ է, որի վրա երկար տարիներ մտածել ենք ու վերջապես սցենարը պատրաստ է ու հույս ունենք այս ձմռանը կնկարենք։ Եվ կան մի քանի հատ ուրիշ պրոյեկտներ, մի հատ կա անգլերենով գրած սցենար, որը փորձում եմ դա իրականացնեմ, շատ հետաքրքիր ֆիլմ է։ Եվ կան սցենարներ, որոնց վրա աշխատում ենք ապագա ֆիլմեր ստեղծելու համար։ Ընդդիր։ Հոդվածներում շատ են գրում, որ ձեր ֆիլմերը աչքի են ընկնում թաղումների տեսարաններով, ինչով է բացատրվում ձեր թուլությունը թաղումների հանդեպ։ Դե, սենց ասեմ, չգիտեմ ինչու է այդպես ստացվել, բայց այնպես չի, որ իմ բոլոր ֆիլմերը թաղումների մասին են, առաջինն ու վերջինն են, ու ես արդեն 6 ֆիլմ եմ նկարել, արանքի 4 ֆիլմի մասին ոչ մեկ չի ուզում ասի, որ թաղումների կապչունի, բայց դե սենց ասեմ, սև հումորը իմ դուրը շատ է գալիս, ես ինքս այդ տեսակ մարդ եմ, որը կարողանում եմ այդ հումորը հասկանամ եւ չգիտեմ նաեւ ներկայացնեմ։ Երևի դրանից է, որ ես կարողանում եմ տխրության մեջ նաև շատ ծիծաղելու բան գտնել, բայց ինքս ինձ արդեն խոսք եմ տվել, որ պետքա մի հատ էլ նկարեմ, որ տրիլոգիա ունենամ, նոր վերջացնեմ այդ թաղման հետ կապված գաղափարը։ Ձեր ֆիլմերի սցենարները հիմնականում դուք եք գրում, ձեր գաղափարները չեք վստահում այլ սցենարիստներին։ Ես մենակս չեմ գրում, ես միշտ պարտներներ եմ ունենում։ Իմ կյանքում մի անգամ եմ ինքնուրույն սցենար գրել, այդ սցենարը դեռ նկարված չի, պրոստը տենց գրել եմ ու մնացել է, որովհետև ինքը շատ թանկ պրոյեկտ է։ Չէ, ես սիրում եմ աշխատել սցենարիստների հետ, որովհետև դա շատ հաճելի process է, որը հետո առաջացանում գտնում ես շատ հետաքրքիր մտքեր, գաղափարներ, պատմություններ։ Դերասանների կողմից իմպրովիզացիաները ու փոփոխությունները ընդունելի են ձեզ համար, թե դերասանները խստորեն պետք է հետևեն ձեր գրածներին։ Ես օքեյ եմ իմպրովիզացիաներ, որովհետև հումորի հետ կապված աշխատելով իմպրովիզացիան շատ մեծ դեր է խաղում, բայց ես չեմ սիրում, երբ որ դերասանը իմպրովիզացիա է անում այն պատճառով, որովհետև ինքը տեքստը չգիտի։ Եթե ինքը տեքստը գիտի ու իդեալական տեքստը ասելու ժամանակ միամիտ իր էներգիայից, իր այդ պահից ինչ որ մի բան է թազա դուրս գալիս, որը անսպասելի է, դա շատ кайֆ է, դա շատ դա այնպես բան է, որ ընդհանրապես սցենարում չենք կարող գրել։ Շատ տարբերակներ են եղել այտենց իմ կինոներում, բայց ես սիրում եմ այդ ամեն ինչը անել միջև նկարահանման հրապարակ մտնել, այսինքն սցենար գրելու ժամանակ, փորձերի ժամանակ, սցենարի չիտկայի ժամանակ, այդ վաղ որ այդ դրանք միամիտ հայտնվում են, ես դրանք արդեն գրանցում եմ սցենարի մեջ ու փորձում եմ այդ կինոն նկարել ոնց որ կինոն պետք է նկարվի։ Ինչպես եք դերասաններից լավագույն դերակատարումները ստանում, ինչպես եք աշխատում իրենց հետ։ Հա, տենց է։ Ինձ թվում է, այդ կաստինգն է, կաստինգը շատ կարևոր բան է։ Ինքս ես հասկացել եմ եւ ինձ սովորացրել են, որ կինոյի լավ լինելը, դերասանի լավ խաղը ստանալը, դա կաստինգն է, ընտրես ճիշտ դերասանին, ով որ պիտի խաղա այն կերպարը, որ դու ֆիլմի մեջ ունես։ Դա 70%-ն է, եթե ինքը զգաց, թե դու ինչ ես ուզում կամ ինքը զգաց կերպարին, այդ 70%-ը ինքը արդեն կգա տաղավար ու կանի ինչ որ դու ուզում ես։ Այն 30%-ն է ինձ մնում իրան ուղղություն տամ, աջ, ձախ, վերև, ներքև, մի քիչ ցածր, մի քիչ բարձր, ու կբերեմ կհասնեմ այնտեղ, որտեղ պետք է։ Ինչպես եք լուծում կոնֆլիկտները, որոնք լինում են ֆիլմի ստեղծման ընթացքում։ Ինձ թվում է դա տարիների էքսպերիենսով արդեն սովորած ես լինում, որ այդ կոնֆլիկտները պիտի լինեն ու դու պիտի լուծես, որովհետև տաղավար որ գալիս ես, այտենց է, այդ կինո նկարելու process-ը problem-ներ ստեղծվելու տեղ է, որտեղ դու պիտի միշտ լուծես, որովհետև շատ բան է կատարում, շատ-շատ, բայց տարիների ընթացքում սովորում ես ոնց դրա դեմը առնես կամ տեղում ուրիշ լուծում գտնես ու անցնես առաջ։ Դժվար է Հայաստանում ժամանակի պահանջներին համապատասխան ֆիլմ նկարել, եթե այո, ապա ինչու։
ոչ մեկ չգիտի, որ պատմությունը պատմի, որ ժամանակում։ Հիմա դեպքեր են լինում կախարդական ձևով քո արած պրոյեկտը այդ ժամանակում շատ լավ աշխատում ու կարա քո պրոյեկտը այդ ժամանակում լավ չաշխատի։ Ես դες քեզ շատ հեշտ օրինակ տամ։ Ես նկարել եմ Սևազգես կանայք ֆիլմը 2022 թվականի ինքը պետքա դուրս գար էկրաններ ու եղավ կինոյից առաջ 4 օր առաջ մեր մոտ պատերազմ։ Ու արդեն Սևազգես կանայքը բառը պրոբլեմատիկ բան էր դարել իմ համար։ Եթե ինքը այդ ժամանակ էկրաններ բարձրանար, ինքը հաջողություն չէ ստանալու իմ կարծիքով։ Դուք միշտ կատակերգության ու մի քիչ դրամայի ժանրերում եք ստեղծագործում։ Մտածում եք այլ ժանրով ֆիլմ նկարել։ Շատ, բայց ժանրեր կա, որ մեր հայկական իրականության մեջ չգիտես կաշխատի թե չէ։ Այո, կուզենամ, բայց կուզենամ անեմ ճիշտ ժամանակ եւ ճիշտ պրոյեկտը եւ ճիշտ, չգիտեմ, ձևով։ Ինչպես եք վերաբերվում լսարանի քննադատների ու ոլորտի մասնագետների քննադատությանը ու արձագանքներին։ Ես ընդհանրապես պրոբլեմ չունեմ դրա հետ կապված, ու 7000 տարիքից չեմ ունեցել, որովհետև հիմա կարող է շատ մարդիկ ասում են մեզ պատմություն փոքր քաղաքում ֆիլմը աշխարհի ամենալավ կինոն, ամենահետաքրքիր կինոն, մենք շատ ենք սիրում գոր, դա քո ամենալավ կինոն է, դրանից այն լավ կինո չես նկարել, բայց այդ տեքստը, որ հիմա ինձ ասում են, ես հիշում եմ, երբ որ ես 24 տարեկան, 25 տարեկան էի այդ կինոն նկարել, մարդիկ այն ասում են, լավ, ի՞նչ ես նկարել, որ ես ի՞նչ ա։ Ինչպես առաջացավ դեմք շոուի գաղափարը եւ ի՞նչն էր ձեր հիմնական նպատակը այդ հումորային նախագիծը սկսելուց։ Լավ, ընկերական խումբ ենք եղել, որ բոլորս ունեցել ենք շատ միատեսակ հումորի զգացողություն։ Ու այդ հումորի զգացողությունը, որ մենք ունեցել ենք, մենք ուզեցել ենք մեր մեջից դուրս հանենք, որովհետեւ կարծել ենք, որ լավ հումորի տեսակ ասա։ Ու 2001 թվականին նոր տարուն առաջ անգամ այդ բան ենք արել, այս սքեթչ շոուի նման բան ենք ստեղծել, ու նպատակը եղել է, որ այսինչ кайֆ բան ենք մենք անում։ Ես հիշում եմ, որ ոչ մեկս այդ տարիքում ոչ աշխատում էինք, ոչ ինչ-որ ֆինանսական հնարավորություններ ունեինք, ու բայց մի հատ բան կար, որ մենք սիրում էինք անել ու որոշեցինք դա անել։ Այդ դեմք շոուն շատ մեծ լավ, չգիտեմ, արձագանք է ստացել, շատ պոպուլյարնի շոու է դարձել, որ ես, Դավիթ Թոմասյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Արտակ Հովսեփյան, մինչև այսօր մենք միշտ իրար հետ ենք եղել ու մինչև հիմա էլ ցենց ստեղծում ենք այս ամեն ինչը։ Համեմատելով Հայաստանի եւ Կալիֆոռնիայի հանդիսատեսների արձագանքները, ի՞նչ տարբերություններ եք նկատում նրանց հումորի ընկալման մեջ։ Տարբեր հանդիսատեսներ են, շատ տարբեր հանդիսներ։ Այո, որովհետեւ շատ դժվար է, երբ որ դու ապրում ես Միացյալ Նահանգներում եւ նաեւ աշխատում ես Հայաստանում, այդ ոսկե միջինը գտնելը, բայց մենք ֆիլմերի սցենարները, որ գրում ենք, շատ ուրախալի ենք դրան, որ ինքը ավելի շատ հումորը կապած լինի պատմությանը, այլ ոչ թե տենց ինքը կատակներ ավելացրած լինեն կինոյի մեջ, որովհետև ապրելով շատ հեռու դու կարող ես չիմանաս Հայաստանի պրոբլեմներից, չիմանաս Լոս Անջելեսի պրոբլեմներից, ի՞նչն է բան, դրա համար մենք փորձում ենք այդ գիծը չունենանք, այդ ունենանք ինտերնացիոնալ հումոր, որ բոլոր տեղերը հայերը նայելուց հասկանան ինչի մասին ենք մենք խոսում։ Դիամետրաժ ֆիլմերի արտադրությունը զիջում է իր դիրքերը սերիալներին։ Սերիալներ նկարահանելու մասին մտածում եք։ Սերիալներ նկարելու մասին չեմ մտածել։ Եղել են դեպքեր, որ գաղափար ունեցել եմ, այլ գաղափարը տենց էլ մնացել է։ Առաջարկություններ ունեցել եմ սերիալ նկարելու, ասենք ինչ որ սիթքոմ կամ ինչ որ հետաքրքիր պրոյեկտ, բայց միշտ ինձ խանգարելա ֆինանսը։ Ոչ թե ֆինանսը կապված իմ հետ, այլ պրոդուկտը ստեղծելու հետ։ Եթե ես ուզում եմ ստեղծեմ լավ բան, իրանք պետքա տան այն բյուջեն, որը ես կարծում եմ արժի այդ պրոյեկտ ունենա, որովհետև եթե անելու ենք, անենք շատ լավ բան, այլ ոչ թե կիսատ պրադ բան։ Ու ես խի եմ հավատում, որ դա իրականանալու է, որովհետև կամած
շատանում են ստրիմինգ պլատֆորմները եւ ստրիմինգ պլատֆորմները ուզենալու են իրանց product-ը, որ միշտ կարանան հանդիսատես բերեն իրանց բանին, պլատֆորմին։ Դրա համար ես հավատում եմ, որ կգա, չգիտեմ, կլինի դա մյուս տարի, 10 տարի թե 100 տարի հետո, բայց կգա այդ օրը, երբ որ իրանք արդեն պատրաստ կլինեն լավ որակով ապրանք ստեղծելու, որ իրանց պլատֆորմը ուժեղ լինի։ Կա ֆիլմ, որի մասին երազում եք նկարահանել, բայց ինչ որ ռեսուրսներ չեմ բավականացնի, ասացիք։ Չգիտեմ, ես թեմայով խոսացել եմ, թե կարծում եմ խոսացել եմ։ Իմ երազանքներից մեկը ջահել տարիքից եղելա, որ ես շատ եմ ուզում նկարեմ մի օր Խաչագողի շատակարանը։ Այդ պատմությունը ինձ համար շատ հետաքրքիր է, ինքը կապված է իմ երիտասարդ տարիքում, որ ես կարդացել եմ այդ գիրքը, ես այդ գիրքը կարդացել եմ երևի 3 անգամ։ Ես նաև եղել է դեպք, որ վերջին անգամ կարդալուց նաև ես գիրքը վեկալել եմ, նաև հայլայթեր եմ վեկալել ու հայլայթ եմ արել, ոնց ես կպատկերացնեի, որ մասնակ կինոյի մեջ կլինի։ Բայց ես ուզում եմ նկարեմ ոչ թե հայկական տարբերակ այդ կինոյի, ես կուզենամ օտարալեզու անգլերեն տարբերակով նկարեմ այդ կինոն, որպես ինտերնացիոնալ կինո, որպես այդ աշխարհը ցույց տանք բոլորին, ինքը համաշխարհային կինո լինի, այլ ոչ թե լինի հայկական կինո։ Բայց դա այն թանկ պրոյեկտներից է, որ հələ որ երազանքա ու հույսով եմ մի օր կստացվի երազանքը իրականացնենք։ Ձեր սիրելի ռեժիսորը Դեվիդ Ֆինչեր։ Սիրելի դերասանը Ահա որ շատ միշտ շատ սիրել եմ Ռոբերտ Դինիրոին։ Ես էլ Կանացից երևի Շարլի Ստերոնին։ Իսկ հայ։ Գիտեք, ինձ շատ դժվար է դա պատասխանելը, որովհետև շատերի հետ աշխատել եմ։ Հիմա կարամ ասեմ, ամենաշատը ում հետ եմ մեծ բավականություն ստացել որպես շատ պրոֆեսիոնալ դերասան։ Մկրտիչ Արզումանյանի հետ եւ Դիանա Մալենկոյի հետ։ Օնդեր։ Ձեր ամենասիրած ֆիլմը։ Երևի երկար տարիներ եղելա Fight Club-ը Fincher-ի, բայց այս վերջի, չգիտեմ, երևի մի 5-6 տարվա մեջ Էլի Ֆինչերի կինոներից է, որտեղ ես իր ձեռագիրը շատ եմ սիրում, The Girl with the Dragon Tattoo-նա, աղջիկը դրակոնի տատույով, հա, այդ ֆիլմը։ Ինչ-որ եկե հավասարվել է Fight Club-ին։ Եթե հնարավորություն ունենայիք նկարահանումներ անել Հայաստանի ձեր ամենասիրելի վայրում, որը կլիներ այդ վայրը։ Շատ տեղեր արել եմ, գիտես, այնպես չի, որ իմ ուզած տեղերը չեմ արել։ Անկեղծ ասած, մի հատ այնպես բան եմ հիմա ասելու, որը ավա ցավալի հնչի, բայց գուզե Ղարաբաղում ֆիլմ նկարած լինեի։ Մեկ բառով, ինչպես կբնութագրեիք ձեր ռեժիսորական ոճը։ Չգիտեմ։ Երևի տենց Գայ Ռիչիոտ, Էդգար Ռայթոտ, Սկորսեզիոտ, Սպիլբերգոտ, ինչ-որ մի բան սենց խառնած, որոնցից ես միշտ ոգեշնչվել եմ։ Եթե կարողանայիք համատեղ նախագիծ սկսել որևէ ռեժիսորի հետ, ով կլիներ նա։ Համատեղ ռեժիսորի հետ, դա տենց բան չի իրականանում ընդհանրապես, որովհետև ռեժիսորները էգոիստ մարդիկ են ու սիրում են ամեն ինչ իրականել իրենց ձևերով, բայց Դեվիդ Ֆինչերի հետ շատ կուզենայի աշխատել, շատ Սպիլբերգի հետ կուզենայի աշխատել, կամ չգիտեմ, չաշխատել, ավելի ճիշտ պատասխանեմ, խորհուրդներ հարցնել պրոյեկտից։ Եթե չլինեիք ռեժիսոր, որ մասնագիտությունը կընտրեիք։ Դետեկտիվ։ Որ ֆիլմը կուզեիք դուք նկարահանեիք։ Հա։ Հա։ Էդգար Ռայթը մի հատ կինո ունի, այդ իմ ամենասիրած կինոներից մեկն է, իր ստիլիստիկան է շատ իմ դուր գալիս, որը կոչվում է Scott Pilgrim vs the World, որը երևի Scott Pilgrim-ը աշխարհի դեմ։ Այդ կինոյի իսկապես ստիլիստիկան, ֆորմուլան, թե ոնց է ինքը նկարած, թե ոնց է ինքը մոնտաժարած, շատ է համապատասխանում այն սիրունության այն կինո աշխարհին, որը ես սիրահարված եմ։ Տարանտինո թե Գայ Ռիչի։ Գայ Ռիչի։ Ո՞ւմ եք համարում ձեր գլխավոր մրցակիցը Հայաստանում։
Ախր ես այդպես բաներ չունեմ, անկեղծ եմ ասում, եկեք սենց ասեմ, Հայաստանում ամենաշատ հանդիսատես բերած ֆիլմը դա Սուպերմաման է, Հայկը Մարության։ Հայ ես կուզենամ մի օր իմ ֆիլմն էլ հաղթի իր ֆիլմին հանդիսատեսի քանակով։ Ինչպես մնալ մոտիվացված ու ոգեշնչված որպես կինոռեժիսոր։ Երևի ես ամենաշատը ոգեշնչվում եմ ուրիշ ֆիլմեր նայելով, կամ երբ որ ինչ-որ գաղափարը գալիս, սկսում եմ այն գաղափարի վրա աշխատել ու ինքը սկսում է ինչ-որ վարդի նման բացվել ու ասենց ինքն էլ այնս հաճույք տալիս, որ օ, այսինչ լավ բան են գտել, բայց լավ ֆիլմեր նայելով ես ոգեշնչվում եմ, այ ուզում ու նայելուց հետո ասում եմ, այ ես էլ կուզենայի այսպես բան անեի։ Թույն, վերջ, մերսի շատ։